dedeçko sa el harcakumne. Եվ առայժմ Սուան նա շարժվում է առաջ եւ շրջանցում է ու Եվ Հուշեմ Էլիքյանը Սանա հանգիստ այստեղից կարող է փոխանցում կատարել, բայց խաղարկեցին գնդակը Հտանգավոր է Ինչ է կատարվում Տուգանային հրապարակի մատույցներում արված Դավիթ Դավիթյանը փոխանցում եւ Գոնչար Սանաջող իրացված Դավիթյան եւ Տասնմեկ մետրանոց փոխեց որոշումը ի սկզբանե Տուգանային էր նշանակել Աշոտ Ղալթախչյանը, բայց հետո փոխեց որոշումը, հիմա կրկնապատկերը կտեսնենք Դենիս Դեդեչկոյի անհաջող պայքարից հետո, հա, այստեղ։ Ահա։ Այստեղից միգուցե։ Հա, տեսնենք։ Ներսներ թե դուրս, ներս, հա, իհարկե Տուգանային։ Սա իհարկե Տուգանայինը 11 մետրանոց չկար։ Եվ հոգեբանական բարդ վիճակ եւ ստանդարտ անհաջող է իրացնում Բենիկովը։ Աչից Դավիթյան Միանով Սեփյան ու վատ հարված է կատարում կարելի է Գերազանցել մրցակց Փոխանցում եւ գնդակը չհայտնվեց դա։ Հարված գոլ։ Վերիշենք։ Մեկնարկային կազմերը փոխանցում Տուգանային հրապարակ եւ Չանչարովիչը հերացնում է գնդակը։ Փոխանցումը Ու էլի ձերքով, հա 11 մետրանոց։ Գարեգինյան հարված Չանչարևիչ։ Զարգանալը փոխանցում Տուգանային հրապարակ, հարված հիմա կլինի։ Ոչ, գնդակը չհայտնվեց դարպասում։ Ահա, Գալվաո, թողնում է գնդակը, արված եւ Վանգու։ Գալվաո, ոչ։ Տեղից մեկնաբանելով հեշտ է ասել։ Հարված ու նորից վիմեր կատի խաղից առաջ այ Հանդաշտում է։ Փոխանցում, հարված, ոչ։ Տեսնում է գնդակին Սանա Գոմեշը եւ կրկնապատկերներ ցույց տալիս։ Խախտում Գրիգոր Աղեկյան դեղին ու կարմիր Գրիգոր Աղեկյանին։ Օխանցում ոչ։ Օխանցում արված եւ Չանչարևիչ արվածել։ Չկա խաղից դուրս վիճակ, որովհետև գցից այս կողմ է Գոմե Բատիստա Վանգու, Վանգու արված եւ հրաշք։ Փոխանցում Գոմեշ հարված, դարպասածող հարված եւ գոլ։ Գոլն կրճատում է Աշվի տարբերությունը։ Կրճատում է Աշվի տարբերությունը։ Ես ասում եի Փոխարինման դուրս եկած Ալեշանդրե Օլիվեյրան Ա, տեսեք, Մկրչյանի արվածից հետո քանակական առավելություն ունի մրցակիցը
Եզրային նետում Ալաշկերտի օգտին։ Շատ գեղեցիկ հակագրոս ստացվեց ի դեպ։ Գրոհի տրամաբանությունը շատ լավ շրջվել ու փոխանցել։ Փոխանցում ոչ։ Փոխանցում Չանչանևիչ։